քննարկում մոլորակի վրա էլի տեսա, որ իրոք Ողջույն բոլորին, ես Արաքսն եմ ու ձեզ հետ խոսելու եմ անձնական ֆինանսների կառավարումից, Կենտրոնական բանկի սպառողների շահերի պաշտպանության և ֆինանսական կրթման այդ երկար շարադրության կենտրոնի աշխատակից եմ և նաև դասավանդում եմ Շիրակացու ճեմարանում, IB Economics-ի ուսուցիչ եմ։ Այսօր խոսելու ենք ձեր ֆինանսներից և ձեր ֆինանսները լավ կառավարելուց։ Ու սկսեմ մի պատմությամբ, որ գալիս էի այսօր այս իվենթին, ճանապարհին զգացի, որ կանխիկ փող չունեմ, 1300 դրամ է մոտս կանխիկ ու սկսեցի միանգամից անհանգստանալ, վայ, բա որ տաքսին, բա որ հանկարծ էփերով բռնվող տաքսի չգտնեմ, վայ, բա որ փող պետք լինի ինչ եմ անելու ու միանգամից տենց հիշեցի, որ Ամերիկայում էի սովորում, այնտեղ 3 ամիս $10 ընդամենը կանխիկ փող ունեի ու էդ էլ դրամապանակումս այնքան էր մաշվել, ամաչում էի այդ $10-ին նայելու, որտեղ բնավ պետք չէր, այդ $10-ն էլ պետք չէր, ամեն ինչ անկանխիկ էր։ Ու տենց այսօր միանգամից մտածում էի, վայ, ինչ լավ կլիներ, որ մեր համակարգը նենց լիներ, կարողանայինք մենակ քարտով հանգիստ տնից դուրս գայինք, բանկոմատ ման չգայինք եւ այլն։ Հետո մի ուրիշ բանի մասին սկսեցի մտածել։ Այն որ մենք մեր գործը տենց արել վերջացրել ենք, ամեն ինչ գիտենք, այն ինչ որ ես ասացի, դա վերաբերում է ֆինանսական համակարգին եւ ֆինանսական համակարգի կարգավորմանը, այսինքն կենտրոնական բանկը, առևտրային բանկերը պետք է զբաղվեն, որ մենք կարողանանք այդ քարտը ամենուրեք օգտագործել։ Այդ թողնենք իրենց, լավ, բա մենք ինչ ենք անում։ Մենք արդյոք լավ ենք կառավարում, մեր գործը լավ անում ենք։ Ձախողման մի հատ փորձ բերեմ։ 3 տարի առաջ հետազոտություն էինք անում գյուղերում, մարզերում, թե ինչպես են մարդիկ կառավարում իրենց ֆինանսները ու հայտնվեցի Գոշ գյուղում, Տավուշի մարզի։ Եվ այնտեղ որ իմացան անձնական ֆինանսների հետ կապված հետազոտություն եմ անում, միանգամից կանչեցին գյուղի ֆինանսների ոլորտում գելին։ Այն հիմնական մարդն ով ամենաշատ բանը գիտեր, դա մի կին էր, ով եկավ ու սկսեց պատմել, թե ոնց է մեկի գոմ հավաքում մյուս հարևանների անասուններին ու ապացուցում վերետ իրանց անասուններն են, որպեսզի ստանան գյուղատնտեսական վարկ, որպեսզի այդ գյուղատնտեսական վարկով ձեռք բերեն ավտոմեքենա կամ հարսանիք անեն։ Հետո այդ նույն անասուններին հավաքենք տանենք ուրիշ գոմ, ապացուցենք, որ այդ իրանց անասուններն ստանանք ուրիշ սուբսիդավորմամբ գյուղատնտեսական ու դա ինքնից ներկայացնում էր որպես պարծանք։ Ու հիմա սկսենք քայլել ավելի պարզ եւ ավելի արդար ճանապարհով լավ արդյունք ստանալու եւ տեսնենք ոնց կարելի է դրան հասնել։ Կենտրոնական բանկը իրականացնում է ֆինանսական կրթման տարբեր ծրագրեր եւ նպատակն է ֆինանսապես հզոր եւ ֆինանսապես իրազեկ եւ ֆինանսական բարեկեցության ձգտող հասարակություն ունենալը։ Ինչին է պետք կենտրոնական բանկի, որտեղ ֆինանսապես իրազեկ եւ առհասարակ իրազեկ մարդը հանրության համար խնդիրներ քիչ է առաջացնում եւ օգնում է հանրությանը զարգացման ճանապարհին։ Եկեք տեսնենք ոնց է դա անում։ Սովորաբար ֆինանսական կրթման դասընթացները սկսվում են վերաբերմունքը լավացնելով։ Այսինքն ես հիմա ձեզ պետք է պատմեի, որ դա կարևոր է, որ եթե չսկսեք ֆինանսները կառավարել, ձեր կյանքի մյուս ոլորտները կտուժեն, որ դա առողջության նման մի բան է, ինչպես պետք է մարզվել, ճիշտ սնվել, նույն ձև պետք է ձեր փողերը կառավարել լավ։ Բայց եթե դուք հիմա եկել եք այս իվենթին, այսինքն ինքնազարգացման խնդիր չունեք, եկեք այդ մասը բաց թողնեմ եւ ասեմ, որ ֆինանսական կրթությունը ունի 4 զբաղադրիչ, դրանք են գիտելիք, հմտություն, վերաբերմունք եւ վարքագիծ։ Սկզբից ես ձեզ տալու եմ լիքը գիտելիք, եթե կհասցնեմ, հետո ձեզ գործիքներ եմ տալու, հմտություններ, թե դուք դա ոնց կարող եք կիրառել կյանքում։ Վերաբերմունքը շատ կարևոր է, որտեղ եթե դուք չկարևորեք, չգիտակցեք դրա կարևորությունը, ես ինչքան ուզում եմ խոսեմ, դուք դա չեք անելու։ Բայց եթե կարևորեք, գիտելիքն ունենաք, գործիքներ ունենաք, մենք շատ մեծ հույս ունենք, որ վերջում դուք դա դարձնելու եք առօրյա եւ վարքագիծ, այսինքն իրականում մի բան անելու եք։ Եվ ֆինանսական կրթությունը բացի 4 զբաղադրիչից ունի 7 թեմատիկ ուղղություն։ Դրանք են տնտեսություն, այսինքն իմանաք ինչպես է աշխատում տնտեսությունը, ինչպես է փոխարժեք որոշվում, գնաճը ինչ է, դրամավարկային քաղաքականությունը, այդ բարդ բառերը, ռեպոտոկոսադրույք, վերաֆինանսավորման, այդ սաղ չեմ հասցնի, բայց ինչ են դրանք։ Երկրորդ, բյուջե,
Ինչպես կառավարել ձեր անձնական բյուջեն, ձեր գումարը, ինչպես ձեր ոտքը ձեր վերմակի չափով մետքնել։ Երրորդ. խնայողություններ, երկարաժամկետ պլանավորում, ինչպես ունենալ ակտիվներ, որոնք ձեզ գումար կբերեն, ոչ միայն դուք կավելացնեք, այլ իրենք էլ կավելացնեն։ Այնուհետև պարտքերի կառավարում, վարկեր, եթե պետք լինեն հավելյալ միջոցներ ներգրավել, որպիսի ավելացված արժեք ապահովեք։ Դա ինչպես անենք անշառ, այլ ոչ թե հարևանի անասունները գոմեր տեղափոխելով եւ ոչ խնդիրներ առաջացնելով ոչ ձեզ համար, ոչ ֆինանսական համակարգի։ Այնուհետև խոսելու ենք ֆինանսական ծառայությունների ձեռքբերումից shopping around, այսինքն ինչպես ճիշտ ընտրեք ձեր հագով ֆինանսական ծառայություն։ Խոսելու ենք իրավունքների պաշտպանությունից, եթե ինչ-որ խնդիր առաջանա, ինչպես կարող եք ձեզ պաշտպանել ֆինանսական ոլորտում, եւ վերջինը խոսելու ենք ֆինանսական զեղծարարություններից եւ խարդախություններից, տեսնենք ինչպիսի պայծառ ուղեղով մարդիկ կան, արդեն համակարգիչներ կան եւ ծրագրեր կան, որ կարող են ձեր գումարները տանել, ինչպես չդառնալ դրանց զոհ։ Պետությունը ձեզնից հարկերը երբ է վերցնում, ձեր ծախսելուց առաջ թե հետո։ Որտեվ ինքը շատ խելացի է, ինքը գիտի, որ ծախսեք կարող է տակը չմնա գումար, որ ինքը վերցնի։ Այդ նույնը դուք պետք է անեք ձեր ապագայի համար։ Ասում են ֆինանսիստները, գումարը ստացաք թե չէ, ուզում է դա 100 դրամ լինի, ուզում է 1000 դրամ լինի, ուզում է 100,000 դրամ լինի, 10%-ը դնում եք այն գլխից, հենց ստացաք խնայողություն։ Եվ դա անում եք ավտոմատ կերպով։ Ցանկալի է, ոչ թե դուք նստի հաշվին, մի հատ գնաք 10%-ը հանեք, տանեք, դնեք խնայողական հաշվին կամ ավանդին, այլ եթե այդպիսի հնարավորություն կա բանկում, կոչվում է հայտարարագիր, լրացնում եք կամ application-ով էլ կարող եք անել ավտոմատ mobile app-երով, mobile banking-ով, ավտոմատ ձեր եկամտի մի մասը, ցանկալի է մինիմում 10%-ը, Էլիզաբեթ Որենն ասում էր մինիմում 20%-ը, ավտոմատ գնա խնայողական հաշվին։ Դա կոչվում է pay yourself first, այսինքն քեզ վճարիր առաջինը, ինչպես պետությունը ձեզնից առաջինը հարկերը պահում է, այդպես առաջինը դուք ձեր ապագայի համար վճարեք, ավտոմատացնելով այս գործընթացը։ Այդպիսի լիքը մեխանիզմներ կան իրականում, օրինակ շատ հայտնի 80-10-10-ն է, որ ասում են եկամուտների 80%-ը ծախսիր, 10%-ը խնայիր, 10%-ով կիսվիր։ Դա կարող է լինել բիզնես նախագծում ներդրում արա կամ թեկուզ բարեգործություն, նվեր, ընկերներին նվեր, բարեկամներին նվեր, այդ կիսվելու գաղափարը ամենուրեք կա, բոլոր մշակույթներում էլ կա։ Իդեպ այն մարդիկ, ովքեր չունեն այդ ֆինանսական միջոցները, որ 10%-ը հատկացնեն, ֆինանսիստներն ասում են ժամանակն էլ է նույն բանը, Ժորժ ջան, ձեր օրվա 10%-ը կարող եք նվիրել ինչ-որ մեկին օգնելուն, ինչ-որ մեկին ինչ-որ բան սովորեցնելուն։ Մի հատ էլ Էլիզաբեթ Որենն ասում է 50-30-20 Եկամուտների 50%-ը ուղեք կարիքներին, այսինքն այն ինչ-որ պարտադիր է, չէ կարող առանց դրա չէ կարող ապրել, Մասլոուի բուրգի ներքևները միտեղ լրված է։ Օրինակ, կոմունալներ, սնունդ, չգիտեմ այնտեղ, հագուստ, առաջնային, տրանսպորտ եւ այլն։ 30%-ը ուղեք ցանկություններին, ինչ եք ուզում, հանգիստ, առանց որի կարող եք դիմանալ, բայց որ լինի ձեզ լավ է։ Եվ վերջին 20%-ը հորդորում է ուղղել խնայողություններին։ Սա բյուջեի մասին, այս գործիքները, եթե կարողանաք 2 ամիս անել, հոգեբաններն ասում են 21 օր ինչ որ բան կրկնում ես, դառնում է սովորություն, ասեմ, որ դա շատ ինդիվիդուալ է, որովհետև միայն անելը ոչինչ չի օգնում, ես հեսա 8 տարի ամեն օր 7-ին ուզում եմ արթնանամ, բայց դա ոչինչ չի փոխում իմ կյանքում, պետք է վերաբերմունք դնեք դրա մեջ, իրոք հավատակ այդ վերևի մակարդակ, հավատակ, որ այդ ինչ-որ կարևոր բանի համար է, դրա համար ասում են նպատակ ունեցեք, կան երկու տիպի խնայողություններ, տեսեք անցնում եմ արդեն խնայողություններին, կան երկու տիպի խնայողություններ, նպատակային և ոչ նպատակային Ոչ նպատակային խնայում են հրյաները, սկանդինավյան երկրների ժողովուրդը, այդ իրենց մոտ մշակույթ է, իրենք դա անում են չգիտեն ինչի համար, սևորվա համար, ինչի սևորվա, մեկ էլ պատահաբար հարսանիքի համար նաև, հիշում եք, որ ասացի գնացել ենք մարզեր բան ենք արել, հետազոտություն ենք արել գյուղական համայնքներում,
Այդ գյուղական համայնքների հետազոտության արդյունքում մարդկանց բաժանեցինք մի քանի խմբերի, հաջողակներ, միջին հաջողակներ եւ ֆինանսական կյանքը ձախողածներ։ Ամենահաջողակները այն մարդիկ էին, ովքեր երկու աշխատանք ունեին։ Այսինքն գոնե անվտանգության բարձիկ ունեին։ Այդ մասն էլ ասեմ, ֆինանսիստներն ասում են, ժողովուրդ ջան, որ դուք պետք է ձեր եկամտի գոնե քառապատիկի չափով անվտանգության բարձիկ ունենաք։ Այդ ինչը։ Այդ որ եթե պետք լինի աշխատանքը փոխել, ունենաք գոյատևման միջոց, որովհետև աշխարհում տենց հաշվարկվել է, որ միջինում մի 4 ամիս պետք է, որ նորից լավ գործ գտնես։ Մեր երկրում մի քիչ արագ է, որտեղ մենք փոքր հանրություն ենք, բայց չգիտեք ինչ կարող է լինել։ Օրինակ պանդեմիայի ընթացքում էլ այդ տեսությունը հաստատվեց, որ մարդիկ պետք է խնայողություններ ունենան։ Եվ խնայելիս նաև իմ, նաև լիքը ֆինանսիստների հորդորած է, սկսեք այդ գումարը հավաքելուց։ Ձեր աշխատավարձի քառապատիկի չափով ունեցեք առանձնացրած գումար մի հաշվում, որին ձեռք չեք տալու։ Եթե ձեր աշխատավարձը 150,000 դրամ է, 600,000 անվտանգության բարձիկ է ձեզ պետք ունենալ։ Սկզբում դա։ Հետո առաջարկում են անցնել նպատակներին։ Դնում եք նպատակ եւ հավաքում դրա համար գումարը։ Ամսական 20% եկամտից կամ 10%, նայած ինչքան ձեզ կարող եք թույլ տալ։ Շատ ֆինանսիստներ ասում են երկրորդ աշխատանքը խնայողության միջոցն է։ Այո, շատերը կան, որ երկրորդ աշխատանքի գումարը ավտոմատ ուղղում են միանգամից խնայողական հաշվին։ Շատ հաջողված բանաձև է։ Խնայողությունների բլոկի վերաբերյալ պետք է ձեզ մի քանի գործիքներ ասեմ, որտեղ կարող եք խնայել։ Բոլորն ասեմ նախ։ Խնայած գումարը որտեղ կարող եք պահել։ Ավանդ, ժամկետային եւ ծպահանջ։ Ժամկետայինը, որ ասում ես բանկ ջան, ես 2 տարի հետո գալու եմ վերցնեմ, ծպահանջը, որ պահին գամ կարող եմ վերցնել։ Դա կարող է լինել բանկային հաշվի առկա գումար ուղղակի։ Տարբերություններն է, որ սովորաբար ժամկետային, ինչ սովորաբար միշտ, ժամկետայինի տոկոսադրույքը ավելի բարձր է։ Ցանկացած խնայողական հաշիվ, այսպես անհնարին եռանկյունի մեջով անցնում։ Անհնարին եռանկյունու բևեռներն ասեմ, կհասկանաք ինչու է անունը անհնարին։ Եկամտաբերություն, այսինքն որքան գումար եք աշխատում արդյունքում, իրացվելիություն, այսինքն որ պահին պետք լինի այդ գումարը ձեր ձեռքի տակ կհայտնվի, թե չէ, եւ անվտանգություն, այդ գումարները վերջը ձեզ հետ կգան, թե չէ։ Ասում են անհնարին եռանկյունի է, որտեվ անհնար է 3-ը միասին ապահովել։ Եկեք քննարկենք բաժնետոմսերը։ Գիտենք բաժնետոմսը ինչ է։ Google-ը սկզբում 2 հոգի էին, Լարի Փեժն ու Սերգեյ Գրինն էին, չտեմ իշմաններ։ Իրենք երկուսով հիմնեցին մի գարաժում, Google-ը հիմնեցին, իրենք երկուսով այդ ստարտափի տերն էին։ Հետո մի պահի մեծացավ, իրենք ասացին Ժորժան, մենք բացվում ենք ձեր առաջ։ Այդ կոչվում է IPO։ Այդպես առաջնային թողարկում ենք անում, եկեք դարձեք մեր հետ սեփականատեր, մենք բաց ենք ձեր առաջ եւ բաժնետոմսեր թողարկեցին։ Այսինքն դուք կարող էիք Google-ի որևէ բաժնի տերը դառնալ, բաժնետեր դառնալ։ Ինչը դա ենթադրում։ Դա նշանակում է դուք առնում եք բաժնետոմս, մի այդ տոկոսը ձերն է լինում կազմակերպության եւ դուք այդ տոկոսի չափով օրինակ կարող եք մասնակցել որոշումների կայացմանը։ Պարտատոմսը կլիներ, եթե Google-ը ասեր ժողովուրդ ջան, մի հատ ծրագիր ունեմ, փող է պետք։ Եկեք դուք ինձ փող տվեք։ Մնացածից գործ չունեք, ինչ որոշումի կայացում, ինչ բան։ Ես որոշակի ժամանակ հետո, ասենք մի տարի հետո ես ձեր գումարն էլ կվերադարձնեմ, մի քիչ էլ ավել գումար կվերադարձնեմ, դեք ինձ պարտքով փող եք տվել, տոկոս կտամ։ Կամ եթե կուզեք, կարամ 3 ամիսը մեկ ձեզ ինչ որ գումար տամ, հետո վերջում էլ մայր գումարը տամ։ Պարտատոմսերը լինում են պետական եւ կորպորատիվ։ Այսինքն կարող եք պետության թողարկած պարտքի տերը լինել, այսինքն պետությանը պարտքով փող տակ, ինքը գնա ճանապարհ սարքի, հիվանդանոց սարքի, դպրոց սարքի եւ կարող եք ձեռնարկության պարտատոմս գնել, այսենք որևէ բանկ, որևէ հաղորդակցման կազմակերպություն եւ այլն, եւ իրեն պարտքով փող տակ,
պարբերաբար գումար ստանաք, վերջում էլ մայր գումարը ստանաք, այն գումարը որ ներդրել եք։ Հայաստանում բավականին ակտիվացել է վերջին շրջանում արժեթղթերի շուկան, այդ բոլորն իրար հետ մենք անվանում ենք արժեթղթեր, այսինքն արժեք ունեցող թղթեր են։ Բազմաթիվ կազմակերպություններ բացվել են, այսպես այդ առաջնային թողարկում են արել ու կարող եք դառնալ դրանց տերը։ Կարող եք ձեռք բերել բաժնետոմսեր, օրինակ բանկերի միջոցով, բրոկերների միջոցով, այնտեղ հատուկ աշխատողներ կա։ Կարող եք պետական պարտատոմս ձեռք բերել գանձապետական պահառոյի միջոցով։ Մեր երկրում օրինակ պետական պարտատոմսերը եկամտային հարկով չեն հարկվում։ Իսկ օրինակ ավանդը եկամտային հարկով հարկվում է։ Իսկ օրինակ պետական պարտատոմսի համար չկա եկամտային հարկ, այդպես խրախուսում են, որպեսզի ձեռք բերեք, ակտիվացնեք այդ ոլորտը։ Ֆինանսները մի սիրելի արտահայտություն ունեն։ Բոլոր ձվերը պետք չէ դնել մեկ զամբյուղում։ Դա նշանակում է ձեր ունեցած բոլոր ինչ ունեք, միտեղ մի պահեք։ Այդ նշանակում է, որ եթե ունեք գումար, ավելի լավ է մի մասով բաժնետոմս գնել, մի մասը ավանդ դնել, մի մասը ոսկի գնել, եթե ուզում եք, մի մասով բնակարան գնել, խնայողական տարբեր գործիքներ կան։ Եվ նաև ըստ արժույթի դիվերսիֆիկացնել, տարբերականացնել, մի մասը դրամով, մի մասը ռուբլիով, մի մասը դոլարով, եվրոյով, եւ այդպես դուք կմնաք ջրի երես եւ տատանումներին չեք ենթարկվի հնարավորինս։ Վերջում ուզում եմ խոսել անվտանգ ֆինանսական աշխարհից օգտվելու մասին, ֆինանսական զեղծարությունների եւ խարդախությունների զոհ չդառնալու մասին։ Մի հատ օրինակ բերեմ։ Երևի մի 4 տարի առաջ մի շատ խելացի մարդ ստեղծեց Armin կոչվող app, Armin կոչվող այդ application-ը կանխատեսելու էր փոխարժեքները եւ արժեթղթերի շուկայի բաների պարտատոմսերի, բաժնետոմսերի հայտնի կազմակերպությունների բաժնետոմսերի գների տատանումները։ Կանխատեսման application էր։ Արժեր $990 եւ հայտնվեց App Store-ում 3 ժամով։ Իրեք ինչքան մարդ առավ այդ application-ը եւ 3 ժամ հետո կորում են եւ ստեղծողները եւ իրենց եւ հավաքած փողերը։ Երևանում ամեն քայլափոխին, գովազդակպցրած պատերին, վարկեր, էժան, սոցքարտով վարկեր, սև ցուցակում գտնվող մարդկանց վարկեր, օնլայն վարկեր, ես հիմա ձեզ ասեմ իրենք ինչ կարող են անել։ Իդեպ չեմ բացառում, որ որոշները չեն անում, բայց հիմնականում ինչ է կատարվում։ Ինչ որ մարդիկ գնում եք, ասում եք ես սև ցուցակում եմ, նախ Ժորժյան սև ցուցակ գոյություն չունի։ Կա լավ եւ վատ վարկային պատմություն։ Եթե ուշացումներ եք ունեցել կամ ինչ որ մեկին երաշխավոր եք կանգնել այդ երաշխավորն ա ուշացումներ ունեցել, ակրա վարկային բյուրոյում զեկույց եք վերցնում, այնտեղ գրված է, որ դուք այսքան ուշացում եք ունենում եւ մյուս բանկերը դա տեսնում են, կարող են ձեզ վարկ տալ կամ չտալ։ Հիմա գնում է ինչ որ մեկը եւ ասում, ես գնում եմ ասում եմ, գիտեք, սև ցուցակում եմ հայտնվել, ինձ էլ վարկ չեն տալիս։ Ասում արի։ Ինչ են անում։ Իմ անունով պայմանագիր իրենք են ձևակերպում, ես չեմ կարող չէ իմ անունով վարկ ստանալ, ես արդեն վատ վարկային պատմություն ունեմ։ Իրենք են բայց ստանում, իրենք կամ մեկ իմ անունով են ձևակերպում, երկու սխեման էլ կա։ Ենթադրենք իրենք վերցնում են բանկի 17%-ով վարկ։ Ինձ տալիս են, ինձ ասում է ամսական 8%։ Այդ իմ աչքին չի գալի։ Էլ չեմ դնում տեսնեմ 12 տարով այդ ինչքան է։ Կամ ընդհանրապես չեն ասում, տոկոսն ասում են 10%, բայց կողքից այնքան վճարներ կա, կամ ասում են սկզբից գումարի կեսը ես վերցնում եմ, ինձ մյուս կեսը տալիս եմ քեզ։ Ժորժյան, այսպիսի սխեմաները աշխատում են հրատապության վրա, մարդուն շտապ փող է պետք, ինքը ամեն ինչի պատրաստ է։ Բայց սրանք զեղծարարությունների սխեմաներ են։ Ուրեմն կենտրոնական բանկը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունում վարկային միջնորդներ գոյություն չունեն։ Այսինքն դա ֆինանսական համակարգից դուրս գործունեություն է, բայց նայ ես ու դու պայմանագիր ենք ընկնում, ես կազմակերպություն եմ, քեզ մենք միջև գտնենք այդ կազմակերպություններին 1000 մարդ կներգրավի ու ինչ են անում, իրենց գումարի կեսն են տալիս, հետո եթե իրանց անունով է վարկը լինում, այն կազմակերպությունը կորում է, ասենք կեսը գումարի վերցրելա, կեսն է տվել, բայց ես պիտի այդ վարկը հետո սաղ կյանքումս մուծեմ, այդպես մնկնում կոտրված տաշտակի առաջ են հայտնվում։
Այն հիշում եք, որ ես ասում էի լավ կլինի խոսենք shopping around-ից, այսինքն ձեր հակով ֆինանսական կազմակերպ ծառայություն ընտրելուց։ Դրա համար պետք է ժամանակ եւ ջանք ներդնել եւ հասկանալ դա ձեր հակով է թե չէ։ Ես հասկանում եմ, որ շտապ գումար է պետք լինում, շտապ կարիքներ են առաջանում, բայց գոնե պայմանագիր կարդալ կարող ենք, չէ՞։ Այդ պայմանագիրն էլ կարող եք 7 օրում լուծել, չեղարկել, այդպիսի օրենք կա ու կարող եք 3-րդ օր գնալ, ասել փոշմանել եմ։ Եվ մուծել մենակ այդ 3 օրվա տոկոսը։ Ու վճարներ եթե լինեն։ Մի հատ նայեք Ժորժ ջան, փաստացի տոկոսադրույքը ինչքան է։ Ինչա փաստացի տոկոսադրույք։ Այդ որ ասում են վերցրի 12%-ով վրաս 50 նստեց։ Վրաս ինչքան նստեց, այ դա փաստացի տոկոսադրույքն է։ Եվ պարտավոր են բանկերը, վարկային կազմակերպությունները ձեզ ասել, թե ինչքան է այդ վարկի փաստացի տոկոսադրույքը։ Մի հատ նայեք ձեր վրա ինչքան է նստելու։ Եվ նաև այդպիսի պահանջ ներկայացրինք բոլոր ֆինանսական կազմակերպություններին գովազդներ անելուց հետո ասեն, բանկը վերահսկում է կենտրոնական բանկի կողմից։ MMM-ին ծանոթ եք ռուսական, կհիշեք։ Ինչ է լինում։ Դա հասարակ բուրգ է։ Ֆինանսական բուրգ կամ պոնզի սխեմա, մի քանի տեսակներ կան։ Ես օրինակ գիտեմ, որ եկա քեզ բերեմ, ես ձեզնից տոկոս եմ վաստակելու, հետո դուք էլ պիտի իրան բերեք, դուք էլ եք տոկոս աշխատում, հետո իրանք պիտի իրան, օրիֆլեմի վկաները կարա լինի։ Ահա, հիմա ինչ է լինում, մի պահից սկսած այդ նոր եկածների փող էլ չի բավարարում այդ ամբողջ բուրգի ընծերից մինչև վերջ մարդկանց մուծելու համար եւ բուրգը սկսում է քանդվել։ Էլ այդ փողը բավարար չի, որտեվ իրենք մեկից վերցնում, մյուսին են տալիս, իրենք դա չեն ներդրում։ Եվ ներդրելու դեպքում էլ այդ որտեղ Շվեյցարիայում տոկոսները 0% են։ Չգիտեմ, Եթովպիայում տոկոսներն 8-9-10% են, Հայաստանում 10% են, այդ որտեղից են ձեզ 40-50% եկամտաբերություն ապահովելու։ Կամ մի հատ ուրիշ տեսակ էլ ես ձեզ պատմեցի ֆինանսական բուրգը, կա պոնզի սխեման, երբ իրենք խաբար չեն։ Իրենք գիտեն, թե իրանց փողերը ներդրվում է ինչ որտեղ, իրենք ոնց որ ներդրումային ընկերություն են իրանց թվում է գնացել։ Բայց իրականում էլի բուրգի սխեմա է, մեկից վերցնում են, մյուսին են տալիս։ Օնլայն տիրույթում զգուշ արեք առևտուր։ Մի քանի գործիք ասեմ։ Կայքը լավ կլինի, որ սկսվի HTTPS-ով։ Այն վերջին S-ը security-ն է։ Եթե HTTP-ով է, խնդիր կարող է լինել։ Կայքում պետք է լինեն որոշակի անվտանգության գործիքներ, այնտեղ կա verified by Visa, master secure code, ինչ որ ձև որ ցույց տա, որ այդ կայքը վտանգավոր չի։ Օրինակ առևտուր անելիս 3D secure համակարգ ակտիվացրեք, դա որն է, երբ ձեր հաշվին, երբ ձեր համարին SMS-ա գալիս, կոդ, դուք դա մուտքագրում եք համակարգում, այսինքն մի հատ էլ նույնականացնում են ձեզ, նոր փոխանցումը կատարվում է։ Կարդացեք review-ներ։ Առանց review կարդալու on-line shopping մի արեք։ Լիքն են զեղծարներ ու պայծառ ուղեղներ ունեն իրենք։ Պետք է փորձեք չընկնել ծուղակը։ Քարտը ձեր անձնական անվտանգության շրջանակներում պահեք եւ ձեր անձնական իրնա։ Քարտը չի կարելի թողել սեղանին եւ գնալ։ Քարտի վրայի թվերը գրանցեմ, CVV-ին գրանցեմ, այն հետևի 3 թիվը, card verification value։ Միանգամից կարող եմ ձեր փոխարեն առևտուր անել։ Իհարկե այնտեղ 3D secure բանման, բայց կարող է կայքեր լինեն, դրա չաշխատի ու ես կարողանամ ոչ անվտանգ կայքերից ձեր գումարները կորզել։